Եւ ես նորից եմ կրկնում, այս 7-րդ համագումար կոչեցյալը քողարկված պանթուրքիստների ՔՊ-ի, դա ահազանգ էր, որ իրանք պատրաստում են այդ 4-րդ հանրապետությունը վերանվանել Արևմտյան Ադրբեջան։ Սա փաստ է։ Եվ ինքը Նիկոլը ծնկի եկավ այդ քողարկված պանթուրքիստների առաջ, եթե հիշում եք, ինքը ոնց խոնարհվեց, հա, իբրև թե զոհերի առաջ, ինչ զոհ արա, դրանք քողարկված պանթուրքիստների առաջ մարդը խոնարհվում է դրոշի, պետական դրոշի, գերբի առաջ։ Երբեք չի խոնարհվում ՔՊԱ-ական, ուրեմն քողարկված պանթուրքիստների առաջ։ Չոքել է, նենց էլ մի դիրք է ընդունել, յանի թե արա, վերջ տվեք, տարել ես երեխեքին անմեղ սպանդանոց, սպանել ես, հիմա էլ իբրև ծունր ես իջել, թե բան ես անում, հա։ Եթե դու այդ տղաներին հարգեիր, այդ տղաները հանուն ինչի են զոհվել, հանուն հայրենիքի, հանուն ազատության, նրանց գործը կշարունակեիր։ Ոչ թե Արցախը կհանձնեիր թուրքերին, հիմա էլ Սյունիքը։